Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի հետ համատեղ ներկայացնում է կախարդական աշխարհում Ողջույն Երբևիցե կրել եք դիմակ Վստահ եմ որ այո Իսկ եթե ոչ ապա անպայման կրեք շատ հետաքրքիր է խորհրդավոր ու նաև միստիկ Այո դուք գուշակեցիք Այսօր խոսելու ենք դիմակների մասին, դիմակների թատրոնի մասին, քանի որ դիմակները հանդիսանում են տիկնիկային արվեստի կարևորագույն տարերից մեկը Եվ այդ մասին ինչպես միշտ մեզ կպատմեն մեր թատրոնի դերասան տիկնիկավարները։ Ողջույն բոլորին։ Այսօր ես ձեզ կպատմեմ դիմակների մասին։ Դեռևս հնագույն ժամանակներում մարդիկ ծիսակատարությունների ժամանակ կրում էին դիմակներ եւ ծիսական պարեր էին պարում։ Դիմակը անտիկ թատրոնի բաղկացուցիչ մասն էր։ Դիմակը փոխարինում էր դիմախաղին։ Անտիկ թատրոնում դերասանները խաղում էին բաթոթյա։ Եվ դերասանի ձայնը հանդիսատեսին դժվար էր հասնում ու դրա համար էլ դիմակի ներսում դնում էին մետաղյա ձայնադարձիկներ այդպես հանդիսատեսը պարզ լսում էր դերասանի ձայնը Անտիկ թատրոնում կանացի դերերը խաղում էին տղամարդիկ կրում էին կանացի դիմակներ եւ հակնում էին կանացի հանդերձանք այդպես հանդես էին գալիս կանացի դերերով Իսկ մոտ կան տարբեր դիմակներ, եւ տխուր, եւ ուրախ, եւ զարմացած։ Ես այս պահին կփորձեմ անտիկ դերասանների պես խաղալ հատուկ ձեզ համար։ Ո՞վ ենք մենք, ո՞վ ենք մենք, ո՞վ ենք մենք։ Ո՞վ ենք մենք, որ եկել ենք պատմենք ձեզ մի պատմություն։ Դերասան ենք։ Մարդ ենք ձեզ պես։ Մենք ձերքը բարձրացնում ենք այսպես եւ ահա այսպես հեռանալով ուզում ենք փախչել ձեզանից Այժմ ես ձեզ կպատմեմ մի հետաքրքիր պատմություն Տուխ Տուխ ես պատմեմ Պատմիր Ես եմ պատմությունը լավ գիտեմ Ինձ հայրս է պատմել Հայրս Հայրս Մեր գյուղում մի ընտանիք կար։ Ընտանիք։ Մարդը։ Կինը։ Կինը։ Որացին երեխան։ Երեխան։ Նրան սունը գյուղից մի փոքր հեռու էր։ Այնտեղ։ Այնտեղ։ Այ մոտ է ժամերի մարդուկին պարկում էին որ Քնեն, հանկարծ, կինը լսում է, որ դրա ետևում ինչ-որ մեկը հաչում է ու վնգստում։ Հաչում է ու վնգստում։ Կինը վախենում է։ Վախենում է կինը։ Վախենում է։ Դուրը բացում է։ Ահա իսկանը։ Վերջ, մեր պատմությունն ավարտվեց։ Դե ինչ, դիմակների մասին այսքան։